Սիրելիներս, որոշել էի, որ չեմ խոսելու մինչև չվերադասավորվի շարժումը եւ կրկին թափ չառնի։ Սակայն վերջին իրադարձությունները ստիպեց կրկին անդրադառնալ իրավիճակին։ Վերջերս Արևանգելեն, այս մի երկու օրվա ընթացքում Արևանգելեն իմ արտական ընկերոջ, զոհված ընկերոջ տղային Արտուր Վարդանյանին, որին որ մեղադրում են նախկին իշխանության հեղաշրջման փորձի մեջ։ Եվ դա մեղադրում է մի մարդ, որը ինքը արել է այդ հեղաշրջումը եւ հիմա իրեն անվանում է երկրի վարչապետ։ Այսինքն ինչ է ստացվում։ Արտուրին չէր կարելի հեղաշրջման անգամ փորձ անել, իսկ իրեն կարելի էր։ Այսինքն ինքը դատում է մի մարդու, ում որ ով որ իր նման մերժել է նախկին կառավարության անօրինությունները։ Ուրեմն ուզում եմ ասել նաև Ժառանգյանի այսօրվա անձնական պետական մեքենայի արգրավումը անձնական մեքենա անվանելով։ Անդրադառնամ նաև, որ արցախցիների բռնաճնշումները, նրանց դեմ մեղադրանքները, այդ թվում նաև բոլոր նրանց հանդեպ մեղադրանքները, ովքեր որ փորձում են երկիր պաշտպանել, հայրենիք ունենալ, ովքեր որ առհասարակ, այսպես ասած, չակետավոր կրակել են թուրքերի վրա, Նիկոլ Փաշինյանը իր խունտայով այսօր բոլորիս սուտ մեղադրանքներ է ներկայացնում, ինչպես գիտեք, ես եւս քրեական գործի տակ եմ, վարույթի տակ եմ, սուտ մեղադրանքներ է ներկայացնում, փորձելով հեռու պահել այն արքու վաճառքը խոչընդոտելուց, որը որ ինքը հիմա անում է թուրքերի հետ։ Երկիրը բսկտում է, երկիրը կտոր-կտոր հանձնում է, իսկ մենք երկրապաշտպաններս իհարկե իր համար առաջի թշնամին ենք, որտեղ միակ այդ դա միակ խմբավորումն է, որը որ կարող է կանգնեցնել Նիկոլին եւ խոչընդոտել նրա բարեկամությունը թուրքերի հետ։ Տավուշահանուն հայրենիքի շարժումը, եթե այս անգամ հանկարծ Աստված մի արասցե, ես համոզված եմ, որ հաղթանակով է պսակվել ու վերադասավորվում է, զտվում է հիմա օպոզիցիան եւ նոր ուժով նոր թափ է առնելու, բայց եթե Աստված մի արասցե, այս շարժումը հանկարծ ձախողի, հաջորդը լինելու է Տիգրանաշենը, հանուն Հայաստանի, հաջորդը Սյունիքը, հանուն Հայաստանի, հետո Վարդենիս, հանուն Հայաստանի, այսինքն Հայաստանը կտոր-կտոր Նիկոլը վաճառելու է թուրքերին։ Այլ բացատրություն դրան չկա, որովհետև մենք մեր աչքով տեսնում ենք, որ այն ամենի դիմաց, ինչ հիմա Նիկոլը տալիս է թուրքերին, թուրքերը դրա դիմաց ոչինչ չեն զիջում։ Այսինքն ստացվում է նվիրատվություն միակողմանի, այսինքն ստացվում է ավելի ճիշտ վաճառք միակողմանի։ Այս ամենը կանգնեցնել է պետք, եւ ես ուզում եմ այսօր անդրադառնալ օպոզիցիոնային ուժերին, որոնք որ հույս ունեն, որ պիտի այս շարժումը մարի, իրենք էլ լավ տղա խաղան, եկան նկարվեցին, ձևացրին, որ իրենք էլ են շարքերում ու գնացին ստվերներում սպասելու, մինչև տեսնեն ինչ կլինի։ Բոլորի մասկեքը, բոլորի դիմակները պատռելու ենք, հատիկ-հատիկ գիտենք ովքեր եք, հետևներում ականջներ ման մեկեք, սրբազան շարժման հետևում ականջներ չկան, բոլոր ականջները դեմն են, հելեք, բոլորդ մի մարդուն ման, այդ շարժում դաշինք, այդ որ 3 հոգով դաշինք եք կազմում, 13 հոգով շարժում եք ստեղծում, ինչ եք անում, հելեք բոլորդ հետևի շարքերում շարվեք, քանի բոլորի դիմակները չենք պատռել, ինքներդ հանեք ձեր դիմակները, բոլորիդ գիտենք բերանս բացել չտակ, բոլորիդ գիտենք, թե դուք ովքեր եք, ու այսօր արդեն եկել են երկրի տերերը կանգ չեն առնելու, ամեն նահանջել պարտություն չի դեռ, մենք հաղթելու ենք, ու մենք, որովհետև մենք մի անգամ արդեն հաղթել ենք, ու եթե Արտուրի նման տղաներին, եթե մեր նմաններին դուք բերթերում փակում եք, հույս մի ունեցեք, որ դրանով կարողանելու եք երկիրը տանել կապիտուլացիայի ու աշխարհը թողել առանց Հայաստան։ Հայաստան պետությունը կապիտուլացիայի չի գնալու, քանի դեռ Հայաստանում կա գոնե մեկ հատ ֆիդային։ Մենք ենք այս երկրի տերերը, մենք դա ապացուցել ենք 94-ին, մենք դա ապացուցել ենք 44 օրյային, դա մենք ապացուցելու ենք կրկին, ու այս շարժումը, այո, երկրապաշտերի, երկրապաշտպանների, ազգային ուժերի շարժում է։ Եվ այս շարժումը չի մարելու, հույս չունենաք այդ աթոռ փախցնող ստամոքսապաշտներ, հելեք, քանի դեռ բերանս չեն բացել։
վերկացեք եւ այդ բոյ-բոյի տարբեր սանտիմետրանոց բոյերով շարվեք հետևի շարքերում։ Սրբազան պայքարը պարտավոր է հաղթանակ ունենալ, այլապես մենք երկիր չենք ունենալու, որ ձեր երազած աթոռները դնեք։ Ընդամենը այսքանը։